Ես կենտրոնական ընտրական հանձնաժողովի ևս մեկ մի քանի հարց ունեմ, բայց խնդրեմ, որպեսզի հանձնաժողովի ներկայացուցիչները այս հարցին ճակատագրությունից լուրջ վերաբերվեն, այն ոչ թե ստանդարտ պատասխաններ միջև։ Դուք ընդունում եք, որ ընտրակաշարքն իր բնույթով ընտրողի ազատ կամ արտահայտության վրա ապօրինի ազատության ձև։ Հանձնաժողովի անդամները իրենք որպես անձնապես անձնական Դուք ընդունում եք, որ ընտրակաշարքն իր բնույթով ընտրողի ազատ կամ արտահայտության վրա ապօրինի ազատության ձև։ Ես համապատասխանում, որ ընդհանրապես նման ցանկացած ոչ իրավաչափ երևույթ կարող է այդ եզրանում ունենալ։ Ընտրակաշարքը ունի, կաշառքը ունի։ Իսկ դուք ընդունում եք, որ ընտրակաշարքի համակարգված բնույթը, ինչպես դա բնորոշել է հակագործության կոմիտեն, կարող է խախտել ոչ միայն ավանդի ընտրողի ազատ կամքը, այլև ընտրությունների նկատմամբ հանրային վստահությունը։ Ընտրությունների մասնակցել են 1.400.000-ից ավելի ընտրողներ, 476,000 ընտրող, և հիմա չնշում են թիվը այդ վարույթներով, այնքան եղել ինքը վատ երևույթ կարելի այսպես ասել, բայց դա այն տոկոսը չի, այն չափանիշը չի, որ կարող է բոլորի վրա ազդել։ Եթե այս թվի տեսակետից եք նայում, ես կարծում եմ, որ կարող եմ ասել, որ դրանք եղել են առանձին դեպքեր։ Առանձին դեպքեր, այսպես են բնորոշում։ 1.470.000-ի մեջ 200։ Ես կերասնեմ Սարմանադրական դատարանը այլի հասկում տրական լեջի ժամանակ եթե կարող ասել, որ կարմութի տրով եղած արձանագրումներից որը կարելի է ստեսվել դա այն դնել, որ լուծումների ընթացքում արձանագրված խախտումների հասը չի կարող մեկ համարել, որ նման խախտումները եղել են համատարած։ Այլ ասած իրավապահ համակարգի գործիքարանում որ ինքը եղած ընտրակաշարքի դեպքը բացահայտի։ Այսինքն այն որ ասեցան 156, եթե ճիշտ եմ հիշում 156 քրեական բարձ է Եվ ավիթավային անձած նետակում, դա չի ենթադրում, եվս հազար ևեք դրամասին դա ուղակներ անուղակի ենթադրի արժեզրկել իրավապահ համակարգի գործը։ Այսինքն ձեր գնահատականը, դա ձեր գնահատականի իրավունք ունի դուք քաղաքական ուժ եք ներկայացնում, դուք քաղաքական եք և իրավունք եք ցանկացած կերպ եկնաբանում։ Պարոն Ավագյան, ես ներողություն եմ խնդրում, այս հարցի շուրջ եմ ծավալում, բայց խնդիրը նրանում է, որ 7-րդ հոդվածը նախատեսում է ազատ անփող ընտրություն և իմ հարցս վերաբերում է կոնկրետ ազդեցությանը, ոչ թե տրամաբանական հաշվարկին։ Եթե ազդեցություն եղել է, եթե չի եղել, ուրեմն չի եղել, խնդրում եմ հստակ հարցին Ես շատ ներողություն եմ խնդրում իշխանությունների համար, ազատես կարծում եմ տեղի են իրոքին կենտրոնական ընտրական հանձնաժողովը սինթականի հունիսի 14-ին ընդունել է 258 որոշում, որտեղ 10 ունի արձանագրվում է, ամենայնպես համակարգային որոշում է, որ տեղի չեն ունեցել այնպիսի խախտումներ, որոնք ազդել են ընտրությունների արդյունքների վրա։ Այսինքն մենք գրավոր ձևակերպված փաստաթղթերի տեսքով կրում ենք որոշում։ Մնացյալ մասով այդ խախտումները եղել են, չեն եղել, ինչ ծավալներ եղել, կազմակերպված են, զանգվածային են, պարբերական են կրկնվող են, գնահատականը կտա սրտի ստանդարտություն։